Ներկայացնում եմ Ադամ Ադամյանի «Ներիր ինձ, Տեր» գեղեցիկ բանաստեղծությունը։ Անցնում է օրը, տարին աննկատ, էլ ոչ հույս մնաց և ոչ էլ հավատ։ Օրեցօր կյանքս առաջ է գնում, վերջնագծին եմ ընդհուպ մոտենում։ Մեծանում եմ ես, սիրտս փոքրանում, այն, ինչ առաջ ինձ կատակ էր թվում և հաճախ անգամ չէի նկատում, այդ ամենն այսօր ծանր եմ տանում։ Ու կգա մի օր, որ էլ չեմ լինի, դրանից հետո ոչինչ չի փոխվի, նույնը կմնան այգիս ու տունս, քարին կմնա միայն անունս։ Իսկ եթե հիշեք, այցի գաք դուք ինձ, չբերեք ձեզ հետ էլ ոչ մի թախիծ, մի բուռ բարություն իրար դուք տվեք, որ չարին հեռու ձեզանից պահեք։